Իրենք հիմա լրացիչ դասեր են անում բակալավրական ուսանողները, քաղաքներից հավաքել են 4 տարի սովորում են, բարոյական 2 տարի բակալավրական, 2 տարի մագիստրոսական, մնում են պոլիտեխնիկի ուսանող, վերջին դիպլոմ ստանում են, բայց նաև Սինոփսիսի սերտիֆիկատը, ամբողջ ուսումնառությունը էստեղ է տիրել։ Ես ինչի համար եմ ասում, որտեղ սովետական տարիներին չիպ դիզայնը արդեն չկար տեսնում, ձեռնարկություններում էր։ Կողակի իմանանք, միկրոէլեկտրոնիկա մասնագիտությունը կար, բայց երբ որ իրեն գալիս են ձեռնարկություն, չիպ դիզայն, այնտեղ հիմնական տեսական գիտելիքներ են տրվում, մենք դիշենք։ Բարեձեզ։ Ինչ եք սովորացում։ Անալոգային ինտեգրացիան, Ara would know this. Ara would know this. Analog design. Where is Ara? Magistratura. Գործականորեն բոլորը համարյա աշխատում են արտադրության։ That's masters. You know? Masters. Masters. Okay. A bunch of patents. We have 124 offices around the world. We're about 16K employees, close to 17K at this point, and we're doing 4.2 billion. That's our annual revenue. Okay. And the growth in the revenue is going quite fast. So as you see, this is how. So gladly we don't have other ways. Where we work on, we have the IPs, the tools. So we work from the software to silicon, from concept to the silicon of the chip. We have all the tools in between and the building blocks. So they're the ones with that special quality. So they visit Catholicos, they visit the president, and we do various things. Memorial պատա, սիրում ենք քեզ, պատկանում ենք քեզանով, 44 սուրյա պատերազմում, 42 հոգի մասնակցում էին պատերազմում, մեր ընկերությունից եւ զոհ ունեցան, նրան դատ Արման Ջավադյան։ Նամակ են դերում, թե ում հետ են ուզում հանդիպեն, այսքան ժամանակ ինչ չի հաջողվում, մենակ Միջազգային կոմպետիցիոն Օլիմպիադ, որ Հայաստանն է գտնվում, ուրեմն սեմիֆայնալներ գլան դարբեր երկրներում մեջ, եւ the champions come to Armenia. Esteemed Nobel Prize laureates, ladies and gentlemen, from what is harmful. The discovery of temperature sensors was a great breakthrough. Our temperature touch sensors are used all the time in every day. The 8th of December to dated tributes. Առաջին անգամ հայ գիտնականը արժանանում է Նոբելյան մրցանակի եւ ես չափազանցրած չեմ լինի, եթե ասեմ, որ այս հաջողությունը մեր տեղի ունեցած ընդհանրապես մեր ազգային մեծագույն նվաճումներից մեկն էր։ Ինչպես են սկսում գործել նյարդային ռեցեպտորները ընկալելով ճնշումը եւ ջերմությունը։ Այս խնդիրը լուծված է, այսպիսին է հեղինակավոր Նոբելյան մրցանակաբաշխության հանձնաժողովի հայտարարությունը, որում նաև նշում են, որ Փաթապուտյանի եւ Ջուլիոսի հայտնագործությունը կտա հնարավորություն բուժելու մի շարք հիվանդություններ, վնասվածքներ, սուր եւ քրոնիկ ցավեր։ Պարոն Փաթապուտյան, հիրավի հպարտանում ենք ձեզանով։ Մենք աշխարհին չենք կարող զարմացնել մեր բնակչության թվականակով կամ տարատեսակ ռեսուրսներով, մենք կարող ենք ներկայանալ աշխարհին միայն բարդագույն ինժեներական, տեխնոլոգիական խնդիրների լուծման հնարավորություններով
Եվ իհարկե տարբեր ոլորտներում ձեր նման համաշխարհային ճանաչում ունեցող մարդկանցով։ Շնորհակալություն, ողջույնի համար խոսքը փոխանցում եմ Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանին։ Հարգելի մասնակիցներ այս միջոցառման, ինձ համար մեծ պատիվ է գտնվել Սինոփսիսում, առավել ևս Նոբելամրցանակակրի կողքը նստել։ Իրականում կարծում եմ ձեր այս Նոբելամրցանակը ստանալը իր հերթին մեծ խթան է լինելու գիտության համար Հայաստանի Հանրապետության։ Այդպես էլ կա, մենք միշտ աշխարհում փնտրում ենք մարդիկ, թե որտեղ կան հայեր, ինչ հաջողություններ են ունեցել, բայց բարձրում ընդհանրապես մեր կողքն է։ Իրականում մենք հպարտանոց տեղ ունենք, բայց կարծում եմ լավագույն օրինակն է, թե ինչպես կարելի է իսկապես գիտությամբ ավելի հայտնի դառնալ աշխարհում եւ առավել ևս երբ որ մենք գնահատում ենք մեր այսօրվա հնարավորությունները Հայաստանի Հանրապետության, իսկապես մենք ռեսուրսներ չունենք, բայց մենք կարող ենք մեր գիտելիքով իսկ աշխարհին ներկայանալի դառնալ։ Սինոփսիսն էլ դրա վառ օրինակներից մեկն է եւ ես նոր քննարկում եի շատ կարճ, երևի հետագայում ավելի երկար քննարկման առարկա կդառնա այդ խնդիրը, թե մենք ինչու չենք կարողացել Սինոփսիսի օրինակ ուղղակի մասսայական դարձնել, երբ որ խոսում ենք գիտություն, արտադրության կապի մասին, ինքը կա Երևանում, Հայաստանում կա, բայց մենք փնտրում ենք այդտեղ։ Ինչ որ ասում ենք եկեք ծրագրեր փոխենք, եկեք այդ ծրագրերը համապատասխանեցնենք մեկին, մյուսին, բայց իրականում դրա կարիքը ոնց որ չունենք էլ։ Այն մարդիկ, ովքեր որ զբաղված են արտադրությամբ, այն մարդիկ, ովքեր որ իրենք ավելի լավ են պատկերացնում ապագան, իրենք ներդրումներ են անում։ Եվ Սինոփսիսը այդ առումով լավագույն օրինակն է։ Մի հանգամանքի վրա եմ ուզում ուշադրություն դարձնել, որովհետև մենք մի խնդիր ունենք ընդհանրապես հայերս։ Մենք շատ ենք սիրում երազներով ապրել։ Եվ մի հայտնի քաղաքական գործիչ, ցավոք սրտի, որը այսօր կենթանի չէ, մենք նաև երևակայությամբ ուզում ենք քաղաքականությամբ զբաղվել եւ քաղաքականություն կերտել։ Սա էլ իր հերթին խանգարում է մեզ մի կարևոր հանգամանք արձանագրել, որ կա իրականություն, որի հետ մենք չենք ուզում առերեսվել։ Ընդհանրապես մեր կյանքում։ Սա վերաբերում է հատկապես անկախ պետականություն ունեցող մարդկանց, ժողովրդին, քաղաքացիներին, մեզ կոնկրետ։ Այն ինչ որ արվելու է կամ պետք է արվի, մենք ինքներս պետք է անենք։ Մենք որևէ մեկի վրա հույս դնելու ուղղակի իրավունք չունենք։ Մենք ինքներս պետք է կերտենք մեր պետությունը։ Մենք ինքներս պետք է մեր առօրյան կարգավորենք, մենք ինքներս պետք է զարգացնենք մեր հնարավորությունները, մեր պոտենցիալը։ 44-օրյա պատերազմը դրա լավագույն ապացույցն է։ Մենք չկարողացանք գնահատել 1994 թվականից հետո մեզ տրված հնարավորությունը։ Կարող ենք, եթե մենք գնահատենք այս իրականությունը ընդունենք, ասենք, որ այստեղ մեղավորը մենք ենք բոլորս։ Խոսքը իշխանությանը չի վերաբերում, խոսքը կառավարությանը չի վերաբերում, բոլորս։ Մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս։ Մենք չկարողացանք այդ ժամանակը գնահատել, փոխել մեր տնտեսությունը, մեր մտածողությունը։ Հիմա մենք այլ հնարավորություն չունենք։ Մենք պետք է ուղղակի կարողանանք իրար հետ առաջ գնալ։ Իրար հետ առաջ գնալու համար պետք է կարողանանք հասկանալ, թե ուր ենք գնում։ Ինչ նպատակներ է մեր առջև դրված։ Եվ այսօրվա օրը հենց դրա այդ առումով սիմվոլիկ է։ Մենք գնում ենք դեպի գիտություն։ Մենք գնում ենք դեպի բարձր տեխնոլոգիաներ։ Մենք այլ ընտրություն չունենք։ Եթե որևէ մեկը կմտածի, որ առևտուրը, սպասարկումը, մնացածը մեզ առաջ են տանալու, այդպես չէ։ Մենք այլևս ժամանակ չունենք, որտեղ ամեն օր հետ ենք մնում, եթե առաջ չենք նայում։ Բոլորս պետք է հասկանանք, որ մեր պետությունը կերտելու, զարգացնելու բանալին մեր ձեռքում է, ոչ ոք մեզ չի օգնելու։ Եկեք չբողոքենք որևէ մի երկրից, պետությունից, կազմակերպությունից։ Բոլորը ունեն իրենց խնդիրները, բոլորն ունեն իրենց առանձնահատկությունները։ Եվ ամեն մի երկրի հետ էլ որ խոսեք, իրանք կասեն, թե ինչ խնդիրներ ունեն։ Այնպես որ ես գտնում եմ, որ միգուցե սա հենց սկիզբը լինի այն խոսակցության, որ պետք է հանրության մեջ տարածվի։ Այդ խոսակցությունը վերաբերում է, թե մենք ինչ պետություն ենք ուզում ունենալ, ինչ ձևով ենք մենք պատկերացնում մեր ապագան, եւ այդտեղ բոլոր գործոնները հաշվի պետք է առնվի։ Մենք սփյուռքի ներուժը օգտագործելու հնարավորությունների մասին պետք է շատ խոսենք։ Այն պատկերացումները, որ մեր մոտ կար, այդ պատկերացումները կարծես թե բոլորիս մոտ վերացել է։
Այսինքն սփյուռքը նայել միայն որպես օգնության մի օղակ կամ հնարավորություն, չէ։ Սփյուռքը պետք է մասնակցի մեր կյանքի փոփոխությանը։ Եվ մենք դա պետք է նաև հուշենք, թե ինչպես։ Հավասարը հավասարի նման։ Ոչ թե հյուրի կարգավիճակով կամ հրավիրողի կարգավիճակով այս հարաբերությունները պետք է լինի։ Սա իմ անձնական մոտեցումներն է, կարող է սխալվում եմ։ Ամեն ինչ հնարավոր է։ Բայց խոսելը, բարձրաձայնելը, դրա մասին ամեն տեղ խոսել կարիք կա այսօր։ Եվ վերջում ուղղակի շնորհակալություն Սինոփսիսին այս միջոցառման համար, շնորհակալություն Արտեմին, որ ժամանակ է գտել մեզ հետ այս քանի օր անցկացնելու, մոտ 4 օր պետք է լինեք, այստեղ թե ավելի երկար։ Մեկ շաբաթ ավելի լավ։ Ուրեմն ավելի լավ կծանոթանաք եւ մեզ կծանոթացնեք ձեզ, ձեր գիտելիքները կփոխանցեք եւ կարծում եմ, որ այս տիպի միջոցառումները իսկապես նպաստող իրավիճակ ստեղծել, որ ավելի շատ խոսենք մեր անելիքների մասին։ Շնորհակալություն։ Մենք կուզենք ցեզ միացնել, որ ծեր scientific ջուրը զադելը եւ անոր մեջ մտնալը, ինչպես որոշեցիք եւ ինչու scientist եղաք, եւ ad innovation-ը ինչպես կբահեք այսօր։ It was actually an accident, like most good things in life is an accident. Coming from Beirut, Lebanon to United States, I did not know that science as a career even existed. So I was a pre-medical student, and I went to a state college, very big school, so classes were 400, 500 students, and I couldn't meet professors to get a good letter of recommendation to go to when I applied to medical school. So I thought if I work in a laboratory, I could get a letter of recommendation. So that's the only reason I went to a lab. But from day one, I fell in love with the scientific process and kind of found my own tribe, as I like to say. And the rest is history. When you do something you really, really love, you don't do it for this. This is wonderful, the recognition, but I do it because I love it, and I think that's the best gift for anyone to work on something that they absolutely love, and then good things will happen. The so-called Armenian resilience and persistence was a huge part for, I think, later for my scientific success. And again, coming from a place where not everything is readily available to you and abundant, I think teaches you both resilience and not to take things for granted. And I think those qualities has been very, very useful for my career. Impressive. Thank you. Այս հույս ունեմ, որ Արտեմի Նոբելամրցանակի այս առիթը միգուցե նորից հնարավորություն կտախտան կլինի, որ մեր երիտասարդները կամ այդ բնակավարի մարդիկ ավելի շահագրգիռ կլինեն, որտեղ իրականում ինքը խորհրդային միությունը շատ մեծ ուշադրություն էր դարձնում այդ բնակավարին, եւ ինչպես միկրոէլեկտրոնիկայի առումով Հայաստանը կենտրոններից մեկն էր, նույն կենսաբանությունը եւ քիմիան, էլի այո։ Մենք ունենք մի շարք այդպիսի կենսաբանության տարբեր ինստիտուտներ, որոնք կոնկրետ կենտրոնացել են կենսաբանության առանձին ճյուղերի վրա։ Իմ փորձը հուշում է, որ ամենակարևորը, որ ամեն մեկս մեր մասնագիտական գիտելիքներով կայանանք այդպիսի մոտեցում։ Սա ամենագնահատելին է մեր հասարակ ընդհանրապես կյանքում երևի։ But just want to see how philosophy, not as an explanation of what is happening, but as a guide to how to, or what direction to guide your experiments. Okay. Joint thing between practicality and the big dream, I think, is where the important thing stands. And I think Sinophsys is a great example of this, where it started as a big dream, but it was also not easy, but practical. I think shouldn't confuse practical with easy. Practical just means it's doable. And that intersection, again, is I think, where some really good magic lies. Thank you. Մենք կարողանանք հատկապես որպես պետություն ես միշտ դրան եմ անդրադառնում, տարբերել այդ երազանքը եւ մեկ էլ իրականացնել հատկապես քաղաքականության մեջ։ Այս է ապարտը։ Որտեղ շատ դեպքերում դրանք կարող է սովորական տրամաբանության մեջ չտեղավորվեն։ Բայց երբ որ ասում եք քայլեր եք հաշվում,
Դուք եք կարող եք տենց ձեր հայտնագործությունների մեջ։ Այն սովորական ճանապարհով որ գնայիք, կարող եք ձեր հայտնագործությունը չունել։ Ինչ որ շրջանցող մի հատ ձև եք գտել։ Հիմա նույնն է, քաղաքականության մեջ էլ այդպես։ Երազելը լավ է, բայց երբևիցե նորից եմ ասում, կրկնվում եմ, երազելով քաղաքականությամբ չենք զբաղվում։ Երազելով գրում ենք, նկարում ենք, արտասանում ենք, գիտությամբ ենք զբաղվում, բայց պրակտիկ կյանքում այդ ամեն ինչը իրականացնելու համար պետք է ռեալ իրավիճակներ գնահատել, ու այստեղ արդեն իսկապես պետությունը դեր ունի։ Պետությունը աներիք ունի, ես համաձայն եմ սրա հետ արդեն, որ մենք պարտավոր ենք առանձնահատուկ ուշադրություն դարձնել հատկապես գիտությանը եւ հնարավորություն տալ մարդկանց ստեղծագործելու, մարդկանց աշխատելու։ Արտեմին շնորհակալություն, որ ժամանակ եք գտել մեր հետ այսօր եւ այս մի շաբաթը Հայաստանում անցկացնելու համար։ Իրականում ես համոզված եմ, որ ձեր այցելությունը խթան է լինելու շատերի համար եւ մասնագիտական գիտելիքների ուղղորդվելու առումով եւ երկրորդը նաեւ պարզապես որ իրականում ապացուցում է այն ինչին որ փորձում են մեր կրթության գիտության նախարարությունը կամ ընդհանրապես կառավարությունը իր ծրագրերում գրել որ մեր միայն եւ միայն զարգացումը գիտական ուղղվածություն պետք է ունենա մեր կրթական համակարգը պետք է նպաստող լինի դրան սկիզբը այստեղ է դրվում ինչպես մենք կարողանում ենք կրթել մեր երեխաներին հենց մտնում են նույնիսկ մանկապարտեզ կամ հանրակրթական դպրոց եւ շարունակում են այդպես է լինելու է եւ մեր հաջողությունները պայմանավորված են լինելու դրանով եւ նորից մեկ անգամ եւս շնորհակալություն հայտնելով նաեւ ձեզ Երևան ձեզ